Այսօր տեղի ունեցած լրագրողների իրավունքների խախտումները եւ պետության արձագանքը թեմայով ասուլիսի ժամանակ խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը, անդրադառնալով հունիսի 23-ին Բաղրամյան պողոտայում տեղի ունեցած դեպքերին, նշեց. Վերջերս լրացել է գործը քննելու համար օրենքով նախատեսված 2 ամիսը, եւ դրանից հետո ժամկետը երկարաձգվեց, եւ հետաքրքիր էր տեսնել, թե այդ ժամանակահատվածում ուր է հասել այդ գործի քննությունը։ Բանախոսի խոսքերով խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն հետևում է դրան, որովհետև այն իրադարձությունները, որոնք տեղի ունեցան Բաղրամյան պողոտայում, աննախադեպ էին իրենց ծավալով։ Աշոտ Մելիքյանը նշեց, որ կոմիտեն այս ընթացքում մի քանի հարցում է ուղարկել հատուկ քննչական ծառայությանը, որոնց տրված պատասխաններում նշվել է, որ խնդրարկված տեղեկությունները նախնական քննության տվյալներ են հանդիսանում և հրապարակման ենթակա չեն։ Աշոտ Մելիքյանը փաստեց, որ իրենք անձամբ որոշել են հավաքել այդ տվյալները, կապ են հաստատել Բաղրամյան պողոտայում տուժած իրենց լրագրող ընկերների հետ, փաստերի հավաքածու են ձեռք բերել, որոնց հիման վրա հանդես են եկել հայտարարությամբ, որը 9 լրագրողական կազմակերպությունների համատեղ հայտարարությունն է։ Դրանում կազմակերպությունները հատուկ քնչական ծառայությունից և Հայաստանի Հանրապետության դատախազությունից պահանջում են պատշաճ վերահսկողություն իրականացնել այս քրեական գործի նկատմամբ, լրագրողների և օպերատորների աշխատանքը խոչընդոտած և նրանց նկատմամբ բռնություն գործադրած անձանց բացահայտելու և պատասխանատվության ենթարկելու համար։ Մենք պետք է տեր կանգնենք մեր իրավունքներին, մեր գործընկերների իրավունքներին։ Օրերս լրագրողների համերաշխության միջազգային օրն էր, և դա նույնպես առիթ է, որպեսզի մենք մտածենք այդ համերաշխության մասին և հասկանանք, որ այդ բռնությունները, խոչընդոտումները ցանկացած օր կարող են ցանկացած լրատվամիջոցի աշխատակցի առջև գան, և այստեղ արդեն լրատվամիջոցի ուղղվածությունը երկրորդական նշանակություն ունի, պետք է վերկայել այդ ամենից և սատարել գործընկերներին։